Սիրիայի նախկին փոխնախագահ 79-ամյա Ռիֆատ ալ-Ասադը երկրի ներկայիս նախագահ Բաշար ասադի հորեղբայրը առայսօր հերքում է իր ներգրավվածությունը 1982 թվականի համակաղակի դաժան ջարդերին, որոնց նպատակն էր դադարեցնել մահմեդական եղբայրության ապստամբությունը։ Ռիֆատ ալ-Ասադը իր եղբոր դեմ անհաջող հեղաշարժման փորձից հետո 1984 թվականից մինչ այսօր բնակվում է Փարիզում։ 1000-ավոր մարդկանց կյանքեր խլած սիրական վարչակարգի նախկին փոխնախագահ արդեն երկար տարիներ բնակվում է Եվրոպայում և ազատության մեջ վայելում այն 100,000-ավոր դոլարները, որ թալանել էր իր իսկ ժողովրդից։ Իսպանիայի ոստիկանությունը անցած շաբաթ բռնագրավվել էր 740 միլիոն դոլարի 500-ից ավելի առանձնատներ և բնակարաններ, որոնք պատկանում են Սիրիայի նախկին փոխնախագահին և նրա ընտանիքին։ Քննիչների համոզմամբ Ռիֆատ ալ-Ասադի ընտանիքին պատկանող շուրջ 300 միլիոն դոլարի ունեցվածքը ձեռք է բերվել պետական միջոցների հաշվին։ Ռիֆատ ալ-Ասադի ընտանիքը հերքել է այս տեղեկությունը։ 2013 թվականին Ֆրանսիայում անցկացվող հետաքննության ժամանակ Ռիֆատ ալ-Ասադի որդին հայտարարել էր, որ իր հայրը իր կարողության մեծ մասը ժառանգել է Սաուդյան Արաբիայից։ Ռիֆատ ալ-Ասադին այդ գումարները տրամադրել են նրա ընկերները, ովքեր աջակցում էին նրա սկսած ընդդիմադիր շարժմանը։ Լոնդոնի հայտնի Mayfair թաղամասում է գտնվում Ռիֆատ ալ-Ասադի ընտանիքին պատկանող մեկ այլ 12 միլիոն դոլար արժողության առանձնատուն։ Որոշ վերլուծաբաններ գտնում են, որ Լոնդոնը պետք է հետևի Իսպանիայի օրինակին, իսկ ոմանք պնդում, որ թիրախում հայտնված Ռիֆատ ալ-Ասադը չի կարող բացառություն լինել, հաշվի առնելով Լոնդոնի կեղտոտ փողերի լվացման կենտրոն լինելու փաստը։ Հենրի Ռիջուել, Վահե Օհանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։